direkt videoproduktionen heter snacka tatsunami. Sachen Schmannhammerer. Mhm. Så där heter mig sin. Så Sophie Hammerer. Så Botkelitz Hammerer. Så Ella Botkelitz Hammerer. 84-ամյա Ռիման Խաչատրյանը երկար թվարկում է իր կողմից ամեն օր օգտագործվող դեղորայքի շարքը։ Տարիքի հետ բազմաթիվ հիվանդություններ է ձեռք բերել, փորձում է դեղորայքի միջոցով տանելի դարձնել հիվանդություններն ու ցավերը եւ ընտանիքին հնարավորինս քիչ անհանգստություն պատճառել։ Բողոքում ենք ճնշումն, բողոքում ենք զոբուն, բողոքում ենք ոտքերի ցավից։ Բայց բողոքում բողոք ենք։ Մենք մեզ։ Ռիման Խաչատրյանը բողոքում է նաեւ անընդհատական թանկացումներից։ Ես ամիսը որ չառնեմ, այդ 17-18,000 դրամի դեղ եմ առնում։ Սա տիկին Ռիմայի ամենամսյա ամենաանհրաժեշտ դեղորայքի արժեքն է։ Ռիման Խաչատրյանը 40 տարի աշխատել է բուժաշխատողների միջավայրում, արդեն 20 տարի վաստակած հանգստի է անցել, բայց երկարամյա ստաժով ձևավորված կենսաթոշակն անգամ նվազագույն կարիքներին էլ չի բավարարում։ Արդյոք բավական է այդ թոշակը և սնունդ, և դեղորյակ։ Ամեն ինչ այդ թոշակով հնարավոր է։ Եթե հույսն իր կենսաթոշակին դներ չէր կարող հոգալ առողջական խնդիրները, այսօր նույնիսկ ընտանիքի երիտասարդների համար է դժվար աշխատավարձով վիրահատական ծախսերը հոգալը, հիվանդանոցային բուժման համար ստիպված են եղել բանկերի օգնությանը դիմել վարկեր վերցնել։ Ես վիրահատություններ եմ տարել, բայց որտեղից այդ կոպեկը։ Երեխեքը աշխատել են, չէ, երեխեքը, բայց նել ընտանիք ունի, չէ, նրա ընտանիքը պահի, թե տատիկի համարանի։ Իրեն հոգատար ձեռքերում զգացող երեխաների ու թոռների ջերմությամբ և ուշադրությամբ շրջապատված ընտանիքի մեծ մայրը, գնահատելով իրականություն ու ներկայիս իրավիճակն, անհանգստանում է միայնակ ու ավելի ծանր հիվանդություններ ունեցող տարեցների համար։ Ավելի ծանր վիճակում մարդիկ կան։ Միայնակների համար ես շատ եմ ցավում, շատ-շատ եմ ցավում։ Հարևանուհիս միայնակա, անկողնային հիվանդ է, խնդրում է ինձ, խնդրում է մյուս հարևանին, որպես իր համար բերեն։ Այդպիսիներ այնքան կան, որ նայես, պաշտոնյա մարդիկ դա չեն զգում, որովհետև իրանք լավ ապրում են։ Իր երիտասարդ տարիներից աշխատանքից ու վաստակած աշխատավարձից գոհացել է եւ երբ համեմատության մեջ է դնում անցյալն ու այսօրը, պետական հոգացությունը խնդրում ոչ միայն տարեցների առողջության եւ ապրելակերպի համար, այլև երիտասարդների։ Մենք լավ ապրել ենք մեր ժամանակին, բայց հիմիկվա երիտասարդները սա ապրուշ չի, ապրել չի, որ ապրում են։ Դա պետական օգնությունն է պետք, ոչ թե տարեցների համար, այդ բոլորի համար։ Բայց հիմա այդ չեն անում, մենակ պաշտոնի աթորի համար կռիվ են անում։ Ըստ վիճակագրության Հայաստանի Հանրապետությունը ծերացող երկիր է, այստեղ տարեց համարվում են 63-ից բարձր տարիք ունեցող անձինք։ Կառավարությունն առաջիկա 5 տարիների համար տարեցների հիմնահարցերով զբաղվող ռազմավարության, սոցիալ-տնտեսական, բժշկահոգեբանական, ինչպես նաև նրան շահերի ու իրավունքների պաշտպանության խնդիրներին եւ դրա իրականացման համար գործողությունների ծրագիր է մշակում։ Միքերուստանկերություն ռեգիոն 5+ համար։